Մարզայինի եթերում վանաձորյան օրերի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ինչի շարժանի ադարտություններ են տեղի ունեցել վանաձորում այս շաբաթ, քաղաքականությունից մինչև մշակույթ, սպորտ ու կենցաղ, ամենի մասին առաջիկա օպեների ընթացքում։ Շաբաթվա մեկնարկը տրվեց վանաձորի նորընտիր քաղաքապետի երթմնակալության արարողությամբ, որին ներկա էին տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանն ու լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Ինչի ուղղությամբ պետք է աշխատեն քաղաքապետն ու ավականին կառավարության աջակցությունը ստանալու համար, իմացեք տեսանյութից։ Հանրապետության օր ներկի ներքո մեկնարկում է անկախության 25 տարվա պատմության մեջ Վանաձորի քաղաքապետի երթման առաջին արարողությունը։ Վանաձորի նորընտիր ավականու հանրապետական և դաշնակցական անդամներով համագիրներով շրջապատված Մամիկոն Ասլանյանը հնչեցնում է երթումը։ Ստանձնելով Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնը երթվում է։ Համայնքի ղեկավարի միազորություններն իրականացնելիս պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենքները, համայնքի ավականու որոշումները ազնվորեն և բարեխղճորեն կատարել համայնքի ղեկավարի լիազորությունները, ծառայել համայնքի բարգավաճմանը, գործել ի բարօրություն նրա բնակիչների։ Պարտավորվում եմ պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը և սեփականությունը, ուժերիս անմնացորդ նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրան նյութական և հոգևոր վերելքին։ Երթվում են։ Երթման արարողակարգին հաջորդում է լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից անվանական լանջաշղթայի հանձնումը, իսկ Վանաձոր քաղաքի խորհրդանշական բանալին նորընտիր քաղաքապետին փոխանցում է արդեն նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Ջերմորեն շնորհավորում եմ Վանաձոր համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մարզկենտրոնի բնակչության վստահության արժանացած ավականու անդամ ընտրված բոլոր 33 անդամներին պատվավոր և պատասխանատու գործ է ստանձնելու արդիվ։ Հուսով եմ, որ նախընտրական պայքարում ձեր թիմի խոստում նշանաբանը Վանաձորի նոր էջը լրացվելու է միմիայն մեծածարելով։ Ցանկանում եմ շնորհավորական և շնորհակալական խոսք ուղղել նաև մեր համակարգացիներին, Վանաձոր քաղաքի մարդկանց, բոլոր ընտրողներին, ովքեր առաջին անգամ համամասնական ընտրակարգով անցկացված ընտրություններում դրսևորեցին իրենց ազատ կամքի իրավունքը և վստահության քվետվեցին նախընտրած քաղաքական ուժին։ Արդյունքում մենք ունեցանք ժողովրդավարական սկզբունքներով ձևավորված քաղաքային իշխանություն, որն էլ իր քաղաքացիական պարտքն ու ժողովրդի վստահության քվեի պատասխանը պետք է համարի հարազատ քաղաքի բարեկեցության, համակաղակացիներին հուզող խնդիրների լուծման գործին անմնացորդ նվիրվել։ Հարգելի գործընկերներ, չեմ կարող առանձնահատուկ կերպով չնշել, որ ժողովրդի վստահության քվեն ունենալու պատիվը դեռևս պատվող պատվանդան չէ։ Դա միայն այն ժամանակ կարող է մնալուն և արժանավոր համարվել, երբ այդ քվեն ձեր ազգոպուտ, ճանասեր, նպատակային գործունեությամբ վերածվի տեսանելի արդյունքների, վերածվի աշխատանքային նվաճումների ի նպաստ Վանաձորի և վանաձորցու։ Անուն հարազատ քաղաքի զարգացման ու բարօրության բոլոր տեսակի անձնական և թիմային անհաշտությունները, շահարկումները պետք է մի կողմ ողվեն, իրենց տեղը զիջելով կառուցողական համախմբված աշխատանքին։ Ես ցանկանում եմ նաև, որ լինեք հարազատ ժողովրդի ծառա։ Այս գաղափարով դուք ավելի հզոր կլնեք և ավելի լավ կղեկավարեք մեր քաղաքը։ Ամենայն բարի ձեզ, բարի երեք, բարոն Ասլանյան։ Անդրադառնալով ավականու կազմում ընդգրկված կուսակցությունների նախընտրական խոստումներին, Գուգարաս թեմի առաջնորդ Տեր-Սեբու արքեպիսկոպոս Չուլջանը նշեց, խոսքից գործի անցնելու ժամանակն է, ուստի հորդորեց ավականու հետ համատեղ միահամուռ ուժերով ծեռնամուխ լինել քաղաքի առջև ծառացած խնդիրների լուծմանն ու նոր մարտահրավերների դիմակայելու գործին, անաղարցիրով ու ժողովրդին ծառայելու պատրաստակամությամբ։ Ավականու բոլոր անդամներին օրհնում եմ այս պահին և հորդորում եմ, թեր ձեռքի տված, ուս ուսի տված, աչք-աչքի նայելով գործել, համարձակ գործել,
ժողովուրդը ձեզ բոլորին քվե է տվել, մասնավոր չի, հատվածական չի, այլ ամբողջական ծառայություն է ազգալու մեր ազգաբնակությունը ձեզանից, Աստված օրհնի ամենքի, ամեն։ Աստվածներ, պահյա և պահպանյա, նորընդիր քաղաքավեդն, Մանգնոն Ասլանյա, ընդողանյա Սուրբ և պատվական Խաչիվրդկոյի խաղաղության, պրգյա երևերի և անելու տիշնամյած, արժանավորյա բողության պարանրս կեզ ընդվորդվո Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը ողջունեց Վանաձորում ներդրվող նորավանդույթը, հիշեց նախկինում Վանաձորն ուներ հանգստի զբոսաշրջության ու ձեռնարկատիրության լավ ավանդույթներ, ընդգծեց քաղաքի այցեկարտը վերականգնելու կարևորությունը։ Վանաձորը 2017 թվականին կարող է հեշտությամբ սեփական եկամուտների շնորհիվ 20%-ով ընդլայնել առկա բյուջեն, նշեց Լոքյանը, իրականացնել սեփական ծրագրերը և ներգրավել հանրապետության մասշտաբով նախատեսված ծրագրերին, սակայն առաջիկա 2 ամիսների համար հորդորեց մի կողմ թողնել ավականու կազմում կուսակցական անհամաձայնությունները և ամբողջ կազմով աշխատել քաղաքի զարգացման հնգամյա ծրագրի ուղղությամբ, որը պետք է լինի սահմանված հստակ ժամկետներով, չափելի արդյունքներով և փուլային զարգացումներով, այլապես Վանաձորը կառավարության հետագա աջակցությունը չի ստանա։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարն իր հետ բերել էր նաև հնգամյա ծրագրի կազմման մեթոդական ցուցում։ Վանաձոր քաղաքը փող չի ստանա, եթե չի ունենա ծրագիր, որը հաշվարկելի է, որի արդյունքները գնահատելի են, որը պետք է փուլային ձևով ուրեմն քաղաքացին տեսնի և իր մասնակցային ուրեմն արկայությամբ այն տանի դեպի առաջ։ Դրանից հետո այդա 120 կամ 140 միլիոն դրամը ավականի և քաղաքապետը պետք է հայտարարեն, պետք է ֆիքսեն, թե ինչպիսի ուղություններով են ծախսումի։ Եթե կարվի այս քայլը, պետությունը անպայման իր բաժնամասով կմասնակցի քաղաքում այդ ծրագրերի իրականացման համար։ Պետությունը պատրաստվում է քաղաքներին կարող ավականի ունեցող բնակավայրերին փոխանցել առողջապահության ծառայությունների պատվիրակված վիազորությունը։ Ի վիճակի ենք մենք մեր քաղաքացիների առողջապահությունը հոգալ, ունենք այդպիսի ավականի, ունենք այդպիսի համայնքի ղեկավար, եթե պատրաստ են, առաջինը կլինի Վանաձորը, որպեսզի մենք ծառայությունը մոտեցնենք, ուրեմն բնակչին, ամենալավ այդ ծառայությունը կարող է հասկանալ այստեղ ապրող մարդը, այստեղ բնակվող մարդը, այստեղ կառավարող մարդը։ Այդ տեսակետից ես կարծում եմ, որ մեր ավականու շատ արագ համախմբումը և այս քաղաքի պրոբլեմներով զբաղվելը խիստ կարևոր է և անհրաժեշտ։ Իր ունեցած վաստակի ու քաղաքի զարգացման գործում ունեցած ներդրումի համար Դավիթ Լոքյանը նախարարության շնորհակալագրով ու ոսկե մեդալով պարգևատրեց Վանաձորի առաջին քաղաքապետ Անդրանիկ Հարությունյանին։ Շնորհակալություն իմ աշխատանքը գնահատելու համար, շատ հաճելի է գնահատված լինելը։ Շնորհակալություն եմ հայտնում տարիների հերթից ինձ հետ աշխատած մարդկանց, իմ թիմին, որոնք որ ունեցել են եղել դժվար ընտանիքում աշխատանք կատարելու, ժողովրդին ծառայելու, ինձ համար կրկնակի պատիվ է, երբ որ այս մեդալը ստանում իմ հարազատ իմ հայրենի քաղաքում։ Շնորհակալ եմ բոլորից։ Վերջում Մամիկոն Ասլանյանը Վանաձորի բնակիչներին ու ավականու անդամներին շնորհակալություն հայտնեց վստահության քվեի համար, խոստացավ հարթել բոլոր սուրանկյունները քաղաքում ստեղծել բարենպաստ մթնոլորտ Վանաձորի զարգացման հեռանկարները կյանքի կոչելու համար։ Հայոց անկախության 25-ամյակի նվիրված միջոցառումը տեղի ունեցել Վանաձորի 24-րդ դպրոցում։ Հայրենասիրական երգու պարով զինվորական պատրաստվածության համարներով հանդես են եկել դպրոցի աշակերտները։ Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված միջոցառում իրականացվեց Վանաձորի Գևորգ Շահյուշի անվան միջնակարգ դպրոցում։ Անկախության կապակցությամբ հերոսների անուններով դպրոցի 8 անվանակոչված դասարանների աշակերտները ուսուցչական կազմի և տնօրինության հետ համատեղ հյուրերին, զինվորականներին, ծնողներին և աշակերտներին ներկայացրեցին հայոց պետության 25 տարվա պատմությունը և արցախյան պատերազմից մինչև քառորդյա պատերազմ անցած ճանապարհը։
Հայաստանի Հանրապետության նոր ներկայաց դարձ միջոցառման մեկնարկը, որից հետո մասնակից դասարանների աշակերտները ասմունքի, երգի ու պարի միջոցով ներկայացրեցին հայոց պատմությունը։ Ծնողի օրհնակի նման, երբ ամեն առավոտ մենք սկսում ենք մեր օրը ու ծնունդ ենք տալիս մեր մտքին ու մեր գործին։ Տոնդ, շնորհավոր, Հայաստան! Երում ասպետ առանձնատու ուշադրություն է դարձնում ռազմահինասիրական դաստիարակության ընթացքը մեր մարզի հանրակրթական դպրոցներում և իհարկե ես իմ կողմնակցությունն եմ հայտնում, համոզված եմ, որ թիվ 24 դպրոցում այն համուր հիմքերի վրա է դրված։ Միջոցառման ընթացքում դպրոցի զինղեկի հրամանով աշակերտները կատարեցին տարբեր զորավարժություններ՝ զենքի քանդում և հավաքում, փամփշտակալի քանդում և հավաքում, հրաձգություն և այլն։ Երբ լուսապացին թուրքը լեռն է սողում, մեր զիլ հարվածից աշխարհն է թնդում, ինչքան պետք լինի կգրվենք այս… Կրկին մշակութային անդրադարձ։ Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցի և 16-րդ դպրոցի համագործակցության շրջանակներում կազմակերպվել է ոսկե աշուն խորագրով ցերեկույթ։ Աշնանային դրամատրություն ուսանները փորձել են փոխանցել բոլոր հյուրերին։ Մեր սիրո աշունը էլ երբեք չկրկնվի, և անցյալն ամեն անգամ աշխան հետ կայցելի, ու պատուհանի դու կարդացվի, ու պատուհանի դու կարդացվի։ Միջոցառումը վերնագրված է ոսկե աշուն և նպատակ ունենք հասարակությանը մեր հանդիսատեսին փոխանցել աշնանային ջերմ տրամադրություն։ Հուսամ կկարողանանք մեր միջոցառման ջերմությամբ այդ ամենը տարածել հասարակությանը։ Հետքեր մարդկային։
փորձում ենք դասական գիտարներ զարգացնել, այնպես որ անակնկալներով լի երեկո է սպասվում ես, հուսանք, որ շարունակական կլինի այսպիսի միջոցառումները։ Անունից քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի անունից շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ միջոցառման համար, ձեզ ավելի բարձր բեմեր և ավելի բարձր հաջողություններ։ Սիրելի Կոմիտասի անվան դպրոցի հետ կապված բոլոր մարդիկ, Վանաձորի Երևանյան 66 շենքի բնակիչներին սպառնացող վտանգը չեզոքացվել է։ Փտած ծառը, որ անկման եզրին էր, վնասազերծել են Նեցու քաղաքի աշխատակիցները։ Վանաձորի Երևանյան Խճուղի 66 շենքի ետնամասի հաստաբուն ծառերից մեկը գրեթե կիսով չափթեքվել է։ Շենքի բնակիչների խոսքով ծառի բունը փտած է, իսկ ճյուղերը ձիանտակճկվելով ընկել են հաղորդալարերի վրա։ Վիճակը վատացել է հատկապես վերջին օրերի առատ տեղումների հետևանքով։ Այսպես հաստաբուն բարդին կարող է վտանգ հանդիսանալ անցորդների, հաղորդալարերի և տրանսպորտային միջոցների համար։ Շենքը ապրում են 62 թվից, մինչև օրս, աշկերտ բացել եմ, ես ծառը կայնացել։ Բայց մի քանի տարվա ընթացքում սա կամաց թեքվել է ու մեծ վտանգ ներկայացնում մեր թաղամասի նմանապես երեխեքին։ Չենք հաշվում, որ բնակչության մեծ մասը քույրեր են, անստեղ դառնալու հնարավոր է չնկատ են ծառից մի բան լի ու վնասվի։ Այս ծառերը իրանց դարը ապրել են ու այս տարի այս մի ծառնա կոտո բան եղե փթե վաղ են, մյուսը հնարավոր չի, ասենք թարմացվի, այս հները կտրվի ու նոր թարմ ծառեր դրվի։ Վերևի շենքերից էլ երեխեքներ վիլիսապետով բանով գալիս են, անցնում են, պատահարը մի անգամ է լինում, ամեն անգամ չի լինում, իհարկե պիտի այն ձևի անենք, որ այդ պատահարներից զերծմանանք։ Ծառը չի շարժում, բայց ահագին թեքվել է մի կես տարվա մեջ, շատ է թեքվել, նույնիսկ անցնելուց, եթե մի քիչ բոյով մարդա լինում են ներքևի ճյուղերը, գլխին աչքին է խփում, ամեն դեպքում պետք է հեռացնվի այդ ծառը։ Ծառի հեռացման խնդրանքով շենքի բնակիչները դիմել են Վանաձորի քաղաքապետարան, դիմում արձագանք է գտել քաղաքապետի հանձնարարականով, աշխատանքներն իրականացնում է Նեց հոգամայքային ոչ առևտրային կազմակերպությունը։ Մենք դիմել ենք, խնդրել ենք, որ կան վերացնեն ես, ու մեր երևի երեխեքն էլ համաձայն են, որ սա կտրվի, հեռացվի, ինքնետ եք տենք ծառը լավ թեքվել է և կարող է վնասել երկտականությանը և մեքենաներն անցնելու մի բան ուներ։ Արմատներն արդեն շենքին էլ վնասվում, եթե մի քիչ դենակ գնա կտենակ շենքի ֆունդամենտն էլ քանդվում։ Դրա համար խնդրում ենք քաղաքապետարանի ղեկավարությանը, որ աջակցեն։ Հնարավոր է, որ այս ծառը մեկի վրա անգնի, մենք այս շենքով կազմակերպեցինք, որ դիմում դրենք քաղաքապետարան, կան այս ծառի հարցը լուծեն, ու մի քանի անգամ ենք դիմումներ գրել, ոնց որ երևում է, որ հիմա ինչ-որ ուզում են ընթացք տան։ Բնակիչները դիմում են ներկայացրել, այդ դիմումին հարձագանքել ենք, տեղում նայել ենք, այսօր այդ ծառի վերևի մասն ենք կտրել, վաղը այդ դիմումի համաձայն եզրակացությունը ըղել ծառի հետ կապված, վաղը այդ ծառը անպայման կկտրենք, որ վտանգը վերանա։ Երևանյան Խճուղու ամբողջ երկայնքով հետման ենթական նմանատիպ ծառերը լի կան, քաղաքապետարանը առաջիկայում կզբաղվի նաև դրանց հետմամբ և վնասազերծմամբ։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։